Գիտեք, որ ընդդիմադիր համայնքապետեր կան կալանավորված։ Ձեր կարծիքով իշխանությունը կարող է այս ճանապարհով պահել իր իշխանությունը։ Տարածավ վարչապետը դուք եք, ժողովուրդը տարածավ չէ, վարչապետը դուք եք։ Ուտպես ընդամա վարչապետ։ Մեր Գյումրու քաղաքապետը միակ քաղաքապետն էր, միակ մարդն էր, որ այս քաղաքը կառուցեց։ Խնդրեմ, ման արեք ամբողջ քաղաքով, ինչքան նոր շինություններ կտեսնիք, ամբողջը ինքն է կառուցել։ Իշխանությունը իր զեղծարար ճանապարհներով հասավ նորից այդ ղեկավարության, հաշվեք, որ Հայաստան գոյություն չունի։ Գիտեք ինչ, չեմ կարծում, որ իրենց կհաջողվի, վերջը վերջո երևի թե ժողովրդի մեջ ժողովուրդը կարթնանա եւ ստապ կդատի, թե ինչ է կատարվում իր շուրջ բոլորը։ 6 ամիս հետո ընտրություն է, տեսնիք էլ։ Թե անցան, անցան, չանցան, Աստված իրանց հետ։ Սա մի չգիտեմ, ես կոսամ չգիտեմ, երկուսը իմ գլխին ինչ կանի, կարա երկուսը կաննձե պռեն տանեն։ Որ ինչի հակախոսացել կամ բան։ Էդ էլ արդար չէ, չգիտեմ, ես այդ հարցերին չեմ կարող պատասխանել, ճիշտը ասեմ։ Հələ դիք հարց է, գիտես, հələ հարց է։ 26 թվին ով գիտե, փոխվի, մոխվի, տարբերություն կրնա եղնի, էլի։ Կնա փոխվի, ուրիշ մարդ կա, համի այս մարդիկ արդեն փոխվին, այդ բանդից ելնին, փրկվին այդ մարդիկ, այդ կալանավորները, այդպես է կեղնի։